երկու բառ կարող եմ ասել։ Իհարկե։ Գյուղին մեր խնդրում եմ ուղղակի մեր ժողովրդի կողմից, մեր մարզադաշտը մեկ սպորտ դպրոց չկա գյուղում, երաժշտական դպրոց։ Հետո վերևի հողերը մի 10 հեկտարներով չի մշակվում։ Կիսա խողովակ մի 200 գոնե գցել։ Հիմա տեսեք, մեր նախընտրական ծրագրում Հա։ կա 100 մարզադաշտի կառուցում, հանրապետության տարբեր Դրանում առաջի մարզադաշտն էր մեր ամենամեծ։ 100 կոմբինացված մարզահրապարակի կառուցում, 100 երաժշտական արվեստի մարզադպրոցների կառուցում, դե բացի դրանից էլ պլյուս նոր 300 դպրոցի եւ 100 մանկապարտեզի կառուցում։ Այսինքն այս ծրագրերից որևէ մեկի շրջանակում ձեր գյուղում հաստատ կլինի կամ դահլիճ կամ դաշտ։ Այդ բաները պետք է Հիմա մի հատ հլա մի րոպե էլի մի հատ գնանք տենանք, ես ինչ որ արել ենք, ինչ է ստացվել, հետո մնացածն եմ ասում։ Հարմար է, ես կամ ձեզ մոտ երբ հարմար կլինի, Այնտեղ որտեղ։ Խորտա ձեզ մոտ Ախր իրատեսական չէ, չեմ ուզում խոստանալ։ Մանավանդ հիմա հարցով ասենք մեր կատխուղոց խոսակցություն շատ կա։ Համայնքի ղեկավարը ստեղ է, մարզպետը ստեղ է, իրանց հետ վարչական ղեկավարը ստեղ է, իրանց հետ իրանք էլ մեր թիմի ժողովուրդն են, իրանց հետ որ խոսակ իրանք ամեն ինչ կբերեն կհասցնեն ճիշտ մեզ, չէ, պարոն մարզպետ, ճիշտ չէ։ Այսինքն իրանց հետ խոսալ նշանակում է ինձ հետ խոսալ, տարբերությունը որն է։ Մեկը ինչ էլ որ ինձ ասեք, ես ինչ եմ ասելու, նախարարին եմ հանձնարարելու, նախարար մարզպետին ասելու։ Ժամանակն է հիմա որ հանձնարարեք, Արդեն հանձնարարված է։ Հա, բարև, լավ է։ Լավ, եղբայր։ Սպասի, մտնենք մանկապարտեզը նայենք, սպասի։ Բարի գալուս մեր ուսումնական։ Ինչքան ժամանակ ա որ աշխատում։ Հոկտեմբերի 1-ից ենք սկսել մեր աշխատանքը։ Քանի սանուն եք։ 9 Այս զրոյից կառուցվել է։ Չէ, վերակառուցվել է։ Այս մասը հին մասնաշենքն է եղել, մենք նոր Այսինքն շենք եղել է, չի գործել, հա։ 90-ականների սկզբից չի գործել, փակվել է ու չի գործել։ Այսինքն առաջին անգամ անկախությունից ի վեր, որ գյուղում կա մանկապարտեզ։ Եվ ոնց ընդունել գյուղը նորությունը։ Բարև ձեզ։ Շատ լավ է։ Բա ինչ էին անում ծնողները, որ մանկապարտեզ չկա։ Հայրակից համայնքներ են տեղափոխել երեխաներին, արշալույսում են եղել։ Բարև ձեզ երեխաներ։ Էս ինչ եք անում, դաս եք սովորում։ Հա? Դաս եք սովորում։ Հաց եք ուտում, հա, ինձ թվաց դաս եք սովորում։ Իսկ համով է ճաշիկը։ Էս ինչ լավ սուպա։ Գիտեք ինչքան շատ եմ սիրում այս սուպից։ Շատ լավ սուպա, շատ։ Դու էլ ես սիրում։ Շատ լավ։ Համով է ճաշերը։ Այստեղ է համով թե տանը։ Ճիշտ է։ Ինչ է քո անունը։ Օրվա մասերը։ Ահա։ Ժամանակի միավորները։ Այստեղ տարետարի քունն է, սովորում են եւ կրծեր եւ միջին տարիքի սաներ, իրենց նենջալյանն է, սահմանգույցը։ Այնտեղ Տիկին պան Խաչատրյան, հարգելի գործընկերներ, այն նախորդ մանկապարտեզում սանհանգույցում այս հատվածի դռներ չկար։ Մենք պարոն վարչապետ ունենք սանհանգույց, որտեղ չկա դռներ։ Բա ի՞նչն է տարբերվում իրարից։ Կրծերների մոտ։ Դե իրանք կրծեր, չէ։ Ունենք երկուսնից էլ ունենք։ Հա, տարիքի հետ։ Ստանդարտ կա, մի տարիքից վերև դռնով արում, հասկացա։ Նույնիսկ կարող է դեռ գիշեր անոթով լինեն, էլի, որ են մսուրային։ Այո, սպეციფიկ այդպես։ Դե բարի ախորժակ երեխաներ։ Շնորհակալություն ասենք, այսպես պարոն վարչապետ։ Այստեղ փոքր խոհանոցներն են, այստեղ մատուցվում է ճաշամանների մեջ է։ Ինչ լավ ախորժալի տեսքով սալատ կա։ Կարող ենք գրասիրել ձեզ եթե։ Շնորհակալ եմ, չէ։ Այստեղ սառնարանային Ահա։ ունենք սառնարաններ, ստացել ենք ամբողջությամբ։
Շատ լավ է, 4 սառնարը։ 4 մեկներ ունենք Մեկ սարքարը։ սարքացիք եւ մեկներ ունենք աշխատակիցների համար Այսինքն երաշխիք է, որ սնունդ չի փչանա, այլ։ Այսինքն ստանդարտով դրած է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ լավ է։ Իսկ ամբողջությամբ ծանրաբեռնված է մանկապարտեզ, այսինքն էլ տեղ չունի։ ազատ տեղեր չունենք, որովհետեւ Բայց գյուղում կան արդեն երեխեք, որ մանկապարտեզի տարիքի են հերթագրված են։ կրտսերները, որոնք սեպտեմբերից կհաճախեն հերթագրված։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև։ Իսկ բան, այն նախորդ տեղը սպասքը չտեսանք, հա սենց թեյնիկներ են։ Դե մեր մանկապարտեզը ավելի փոքր է, 3 խումբ է։ Սպասքել ունեք, ափսեները։ Յուրաքանչյուր խմբասենյակի փոքր խոհանոցում, այստեղ հաջորդ խմբում կցուցադրեմ։ Շատ լավ։ Այստեղ բաշխանքետը, այստեղ պահեստի։ Այստեղից են ապրանք Հա, ստանում։ այստեղից ստանում ենք գլխավոր հիմքի հետ կարծում։ Այստեղ ունենք լվացքատուն։ Բարև ձեզ։ Լվացքատունը, հա, 2 լվացքի մեքենա։ Իսկ ո՞նց ենք չորացնում, թե մեկը չորացնող է։ Հա, հասկացա։ Շատ լավ, շատ լավ։ Ջեռուցում եղել է, ձմեռը չեք մրսել։ Բավականին բարձր ջերմաստիճան ապահովել ենք ստանդարտներին համապատասխան անգամ չենք։ Հա? Այս հատվածը եղած հաստաշենք։ Հա, այսքան ավելացել է։ Հա, այդ չենք ֆիքսել, հա։ Այսինքն գոնե 50%-ով նոր է, թե ավելի մեծ, թե ավելի քիչ։ Ես կարող եմ ասել ավելի մեծ։ Բարև ձեզ երեխաներ։ Բարի ախորժակ։ Բարև ձեզ։ Սիրում եք դուք բրնձով սուպ։ Ով է որ չի սիրում բրնձով սուպ։ Բոլորն էլ սիրում են, շատ լավ է, շատ լավ է։ Իսկ գազարով սալատ ով է սիրում։ Իսկ ով չի սիրում գազարով սալատ։ Բոլորդ ամեն ինչ սիրում եք, ճիշտ է, որովհետև համով է։ Եթե համով այն չի պետք է չսիրեք, չէ։ Եվ առողջարար։ Հա, եւ առողջ արար, ճիշտ է։ Այստեղ են սպասքը։ Հա, եթե կարելի է նայենք։ Հա, Այստեղ փոքր խոհանոցներ են, որտեղ հավաքում օգնական է, լվացնում, չորացնում։ իսկ քանի աշխատատեղ ունեք, քանի հոգի աշխատում։ 15 աշխատակից ունենք։ Բոլորը գյուղից։ Գրեթե այստեղ բուժկետլամ է։ Բարև ձեզ։ Դեղեր, հա, դեղեր։ Օրայք անհրաժեշտության դեպքում ծնողի համաձայնությամբ, եթե ունենում եք ջերմության բարձրացում, նախապես տեղեկացնում ենք ծնողին, որ Հա։ Դե ստանդարտը համ լավ է, համ մեր բոլորիս գործը հեշտացնում է։ Իսկ որ ասում ենք դպրոց կամ մանկապարտեզ պետք չլինի լրացուցիչ բացատրել, թե ինչ նկատի ունենք։ Բարև ձեզ։ Ինչպես է, բարի ախորժակ։ Լավ եք։ Համով է ձեր ճաշիկները, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեկվա ճաշներ ավելի համով, թե այսօրվա։ Ահա, ճիշտ է, միշտ այսօրվան պետք է ավելի համով լինի, քան նախորդ օրվանը։ Այս ինչ լավ լուծում, այսինքն երեխեքին նկարներն էլ որ իրանք հիշեն։ Այո, բոլոր խմբերում կամ կենթանի տեսքով տարբերանշաններով առանձնացված Նա ժամանակ իրար չեն։
Տեսեք, իրականում կիրառելը շատ անհարմար է։ Նախ մենք տարածքի խնդիր ունենք, չենք տեղավորում, շատ դժվարությամբ ենք տեղավորել, լուծումը գտել, բայց համեն չէ, դա եք դասյակը տեղում են լինում, ընկնելու վտանգ չունենք։ Խորք չունի ինքը։ Խորք ունի, իրենք բայց գալիս են այստեղ են ու իրենց սենց հենվում են, ամեն դեպքում հարմար չի։ Մենք հիմա փոխել ենք որտեղ տարածք կա, այսպես չենք տալու, բայց տեղեր կան, որտեղ տարածքի խնդիր կա։ Բայց հա մի հարկանիներն էլ ոնց որ շատ են փռվում, էլի։ Շատ մեծ տարածք պահանջվում, այստեղ օրինակ չէր տեղավորվում։ Իսկ գուցե ուրիշ բան անենք, իսկ գուցե իրանք էլի սենց ինչ որ բացվող, փակվող, բայց տեխնիկական առաջադրանք տան ուրիշ լուծում գուցե գտնեն։ Համենայն դեպս հիմա մանկապարտեզների փորձն էլ այս համար շատ կարևոր լսում ենք։ Նկատի ունեմ էլի լինի, հիմա ասենք հասկանանք ի՞նչն է խնդիրը։ Խնդիրը այս անկյունն է, նախագծող ինժեներներին խնդիրը դնենք։ Երկրորդ խնդիրը որն է, երրորդ խնդիրը որն է, ու խնդիրները արդեն կիրառությունից տանք, խնդրենք նոր նախագծեն կարող է ստացվի, որովհետև տարածքը որ նեղվի, մեկ էլ դրանից է նեղվելու։ Այսինքն ինքն են չի։ Ստեցություն երեխաներ։ Հա, հա։ Հա, պարզ է արդեն։ Եթե այլ նոր բան չկա, այլ նույն խմբասենյակներն են։ Շատ լավ։ Դե գնանք թողեք հանգիստ աշխատեք։ Հա, Բաքում եթե կա տեսնելու բան անպայման։ Դակի նախագիծը հարված է, որպեսզի ավելի բարեկարգ լինի, Հա։ նախապետին ներկայացրել ենք, հաստատել են, պարոն Նախագյանի գլխավորությամբ, Հա, խաղահրապարակ։ բարեկարգ տեսնի Այսքանն է տարածքը, թե հետևներ կա։ հետևի մասում են կա։ Այստեղ խաղահրապարակ, այնտեղ Շատ լավ է։ նախապետի ծառերի համար այգի։ Հա կանաչապատվի, մեկ էլ խաղերը։ Ծրագիրը կա, համայնքապետի կողմից հաստատված է, իրականացնենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, հաջողություն։ Ստեսություն։ Հա։ Դե շնորհավոր մանկապարտեզը։ Ինչ կգնանք դե կգանք էլի հələ։ Բարև ձեզ առաջերտին։ Բարև ձեզ, բարև էլի։ Լսի ինգե Փաշյան, մի հատ ուղղակի հարց ունեմ տալու։ Ասեք։ Ասենք տնամերձ ունեմ, ուզում եմ ջերմոց սարքեմ։ Ահա, Ինչքան տի հարկ մուծեմ, որ ջերմոց սարքեմ։ չգիտեմ։ Պետք է հողի նշանակության փոփոխության հարցը։ Հողի նշանակությունը փոխվում է այդ Եթե պարագա։ զուգահեռ բնակելի նշանակության տուն Տնամերձ է, ամբողջությամբ ուզում է ջերմոց սարքի, այո, որովհետև նա գյուղատնտեսական Դա հողի նշանակության փոփոխության մասին եք խոսում։ Չէ, Բա էլ ինչ հարկ չկա ուրեմն։ Բայց 3-400,000 Դա պետք է հողի նշանակություն նկատի ունի այն վճարները, որոնք նախագծման վրա են իրականացում եւ շինթույլտվության համար, որոնք օրենքով սահմանված Բա առանց նախագծի ոնց եք ուզում։ Հասկանում եմ, վճարը ինչքան է։ Չգիտեմ ինչքան է։ Ասենք խոսք ունա վար վերցեմ տանեմ 3-400,000 տան որ էդի դզվի։ ընդհանուր Հələ լսեք, էլի մի բան ասեմ, էլի։ Ասենք մարդ որ ասենք ուզենա մեքենա սարքի։ Առաջ ինչ պետք է անի։ Պետք է նախագիծ ունեն, առանց նախագծի։ Հասկանում եմ նախագիծ։ Հարգելիս, տեսեք, Հարգերն եմ ես ուզում մի րոպե հարկ չկա։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Խաչատրյան Սմբատ։ Պարոն Խաչատրյան, երբ որ մի բան կառուցվում է նախագծով, այդ նախագծի վրա որ մենք փող ենք ծախսում, որ նախագիծը լինի, այդ գիտեք ինչի համար է, որովհետև առանց նախագծի երբ որ կառուցում ենք, հետո այնքան խնդիրներ են իհայտ գալիս, 4-5 անգամ դրանից շատ գումար ենք ծախսում ու տենց էլ չենք կարողանում վայելենք։ Տներն էլ Հայաստանում տների մի հատ զգալի մասը կառուցված է առանց նախագծի։ Դրել ենք, ասել ենք, հա, այս պատը ոնց որ սենց լավ է, դավայ պատեք 2 մետր, հետ չէ քիչ է։ Հետո տարել ենք, մոտեցել ենք Շուշաբանդը չեն կարել։ Զալը մեծ է, ննջարանը փոքր է կամ զալը բանը, ննջարանը մեծ է։ Նախագիծը ցանկացած պրոյեկտի ամենակարևոր բանն է, ամենակարևոր բառը։ Հարկ չկա։
Եթե ջերմոց ցարկեմ հարկ եմ ուտել։ Ինչի համար։ Ես ինչ իմանամ։ Չէ, հա։ Բավարարչապետ վճարումներ կա, որ հիմա նախարարական կոմիտե արդեն անցել է 4-ից 5 անգամ պակասում է։ Ինչի համար է վճարումը։ Տեղական турքերն է, Հա, տեղական турքն է։ Հա, տեղական турքն է նրա համար, տեղական турքն է։ Եղբայր, մի րոպե։ Հիմա կրճատվում է, բայց տեղական турքը, որ այդ բանը ջերմոցը կառուցեք։ Հետո ուզենալու եք, որ այդ ջերմոց բերող ճանապարհը նորմալ վիճակում լինի, ասֆալտը լինի։ Չէ, նորմալ վիճակում է։ Բա ինչի հաշվին է նորմալ վիճակում։ Ասենք Չէ, ինչի հաշվին է նորմալ վիճակում։ սովորական ճանապարհ է։ Ինչի հաշվին է, ով է սարքել, ով է սարքել ճանապարհը։ Ես եմ ուզում ջերմոց ցարկեմ։ Եղբայր, ուրիշ բան եմ ասում։ Ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ, որ այդ ջերմոցը կառուցեք։ Հա։ Ուզենալու եք այդ ճանապարհը մաշվելու է, 15 տարի հետո ուզենալու եք նորոգվի։ Թե ոչինչ թող քանդվի։ Չի քանդվում, մենք Բա այդ որ լավ սարքված է, ինչով է սարքվել։ Բա турքը վճարում ես, որ քո ջերմոտեկող ճանապարհը նորմալ վիճակում լինի։ լուսավ իմանամ գումարն ինչքան է։ Ես անգից չեմ կարող հիշել։ Պակասում է բավարարչապետ։ Հիմա մենք ասում ենք նվազեցնում ենք, բայց այդ պետք է վճարեք, որտեղ գյուղ բերող ճանապարհը նորմալ լինի, մարդ բերող ճանապարհը նորմալ լինի, ջերմոց բերող ճանապարհը նորմալ լինի, որ ձեր թորնիկը բանը լինի, մանկապարտեզ ունենաք գնալու, որ ժամանակ ունենաք ձեր ջերմոցով զբաղվել։ Բա մենակ ջերմոցով սարքելով չի, որ գյուղ գազ մտնենա, կողքի գյուղից եկել ենք 30 տարի չեր աշխատում, ապրեք։ Բուժարանը 30 տարի գիտեք ինչ չէր աշխատում, որովհետև турքը չեք վճարում, турքը, այդ турքը, այ ավելի լավ, հիմի որ մեր հարգելի քաղաքացին ասում է турքը, Ես օրինակ պետությանը պարկ չեմ, ծաղ հարգ։ դե դրա համար է թորնիկ ունեք, Ամեն ինչ էլ ունեմ։ դե դրա համար է մանկապարտեզ սարք։ Շնորհավորում եմ նախարարությունը, Ամեն ինչ եմ խաղաղությունը, ապրեք դուք, շատ լավ բաներ եք արել երկրի համար, մենք ձեզանով ուրախանում ենք։ Ես էլ Բայց մի հարց ունեմ ես։ Համեցեք։ 2002 թվականից ուրեմն եկել եմ խաղաղություն որպես մեր երկրին։ Եկել եմ աշխատանքատեղը դրել եմ, ամեն ինչը դրել եմ։ Բա ներդրում եք արել։ ՀԴՄ-ն մուծում եմ, աշխատանքատեղ որպես դզող 4 տարի եմ, մեր սերվիզը սարքե գազի գործով, հա, հայտար գյուղում։ Ինձանից ուզում են 900,000 փող։ Ինչի համար։ Որպես արտադրական մասը ասում եմ, տեղը ես էլ արտադրական ինչ եմ արտադրում, Էլի հողի կատեգորիա փոխելու մասին է, հայ։ Էլի գազի գրասենյակից։ Ես էլ ասում եմ, այդքան հնարավորություն չունեմ տալու, խի պետք է տամ այդքան փող։ Հա, էլեկտրական ես ոչ ես արտադրություն եմ անում, գյուղի մեջ աշխատում եմ, հարգեր մուծում եմ, ՀԴՄ-ն մուծում եմ, բանակը մուծում եմ, փոշակարուն մուծում եմ, սա մուծում եմ։ Խի պետք է այդքան փող ուզեմ, չկարողանամ աշխատեմ, ձմեռը Ինչքանն է այդ սակագներն է, բաժանոր դառնալու սակագներն է, այդքան, բաժանոր դառնալու սակագներն է։ Դե պետք է նայենք ինչքանով է արդարացված Դե հիմնավորված գոնե ասենք հարմար էլի, հարմար մուծել։ Գնանք, դե այդ բանն է, Գազպրոմը սահմանում է բանի հետ, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հետ կխոսենք մի հատ հանրային ծառայությունները, բայց բան չեմ ասում, մի հատ հասկանանք ինչի է տենց, հետո բան անենք, հետո կարձականենք։ Ռուսանքը գազը մերն է, չէ՞, ռուսական չէ։ Չէ, դա Հիմա դրա փոփոխություն ամբողջ չի, խնդիրն է նա։ փոփոխություն։ Դե եմ ասում, մի հատ կնայենք հասկանանք, Պարոն Փաշինյան, իմ հարցը շատ լուրջ է։ Խնդրում եմ դուք առաջ գցեք իմ գործին։ Ես ապրել եմ ռուսական համայնքում։ Հիմա գալիս եմ իմ Հայաստանը, ապրում եմ։ Ես ունեմ 2 երեխա, ինվալիդ երեխա։ Տունը եկել եմ որ ապրեմ, իմ տան գրքույկը իմ մոտնա։ Իմ տունը վերցրել է իմ հիվանդ երեխեքի թորների տունը պետությունը վերցրել է տվել է ուրիշի հեսա նոր դատ են կարել ոտ իմ գործերի շատ հետաքրքիր վերաբերվեք խնդրում եմ ձեզ Տեսա դատական գործ է, ես ինչ չէ ես հիմա ուզում եմ Ռուսաստանից գամ իմ տունը Դուք ապրեմ Հակոբ Մանվելի Հովնիկյանը ով է մեր գյուղից է վերցրել են իրան են տվել Բայց դատարանն է տվել բայց ինչի է տվել դա Դե ես չեմ կարող ասեմ, բայց ինչ ասեմ Բայց ինչի Ես չեմ կարող միջև դատական գործի հանգամանքներ չիմանամ, բայց ինչ իմանամ։ Բա ոնց են կանելու, պարոն Փաշինյան, մի րոպե, ես վերջացնեմ։ Դատական գործ է, ես չեմ կարող ոչ։ Դատարանում կլինի, իմ թորների տունը իմ Ձեր ազգանունը ինչ է։ Ֆիլիպոսյան։ Տիկին Ֆիլիպոսյան, ես հանգամանքներ չգիտեմ, ես չեմ կարող ձեր հարցին։ Բա ոնց անենք։ Դատարան, միայն դատարան։
ուրիշ տարբերակ Հինա չկա։ դատարանի Դե դատարանն է որոշել է, ուրեմն հիմքեր ունեցել է, որ որոշել է, ես ինչ անեմ բա։ Բա ո՞նց կլինի։ Տիկին Փիլիպոսյան, ես չեմ։ Քննիչը մերժել է, չէ՞ ձեր կողմից։ Դա Ես ուրեմն ինչ որ պատմություն ա եղել տակը, չեմ կարող որ ասել։ ես 5 տարի չեմ եկել, բայց իմ երեխան Չեմ կարող ասել։ Տիկին Փիլիսոփյան, չեմ կարող ասել։ Դա դատարանը հատորներով գործեր ա քննում, ես կարամ տենց ոտքի վրա բա ասեմ։ Բա ո՞նց անենք որ Չի, ես ձեզ անկեղծ ասեմ, եթե վերաքննիչն էլ արդեն ավելի լավ է, այդ էջը փակեք, ձեր կյանքը ժամանակ ունենք բանը։ Ինչ ժամանակ։ Դե ուրեմն դատանը, բայց եթե վերաքննիչն է մերժել է, հա վճռաբեք, բայց վերաքննիչը չի մերժել։ դատարանում, ուզում ես նկարվենք, դե արի նկարվենք ու գնանք։ Արդեն պետք է գնանք Ժողովուրդ ջան, ուշանում, ասեք։ Ես մի չամայնքային ճամփա։ Մի հատ պինիստու, մի րոպե սպասի։ Աղջիկ երեխան էլ ուզում նկարվել։ Ուրա։ Գերմանիայից է եկել։ Շատ ապրես, էլի գնալու ես։ Բայնա եկել ես, էլ ինչ ես գնում, մի րոպե։ Հազիվ եկել ես, էլ ինչ ես գնում։ Դե նկարի, Մուսա ջան, ես նկարեմ։ Ժողովուրդ ջան, պետք է գնանք ժամանակ։ Մի հատ հարցնի պարոն Փաշինյան, բարև ձեզ։ Արի, թող հոպարը ասի դու նկարվի։ Լսում եմ ես ձեզ ասել։ Մենք ճանապարհ ունենք։ Ահա։ Առաջերտին մինչ համայնքային ճանապարհը, երկրորդը գերեզմաներ տանող ճանապարհը ու ոչ մի կատարվածքան անձրևի ժամանակ դիապ չի տանում։ Հերթով բոլոր ճանապարհները կկառուցվեն։ Ես խնդրում եմ մի հատ գրեթե Հերթով բոլոր ճանապարհները։ մահացողին ասենք մի մահացի մինչև մեր հերթը հասնի։ Պարոն Մեխակյան, ստեղ գերեզմանի ճանապարհի հարց կա։ Կարվի, համայնք կանի։ Գնացինք Ժողովուրդ ջան, կներեք էլի, ուշանում եք։ Ես եմ շնորհակալ։ Ուշանում եք Ժողովուրդ ջան։ Լավ եղեք։ Որտե՞ղ է մեքենա։ Լավ եղեք Ժողովուրդ ջան։ Առայժմ էլի նկարեմ էլ երեխու։ արագ մենակ խնդրում եմ։ Էս Ձերով չես բարևում, հարվում ես։ Արի մի հատ էլ իմ ձեռով սրանից քեզ նվիրեմ։ Չնեղա